ինչ մտել ես այս տուն, ասում ա իմ տունը քանդում ես, տղիս առել ես, մցրել ես, ասում ա ինչ ասես, սովորաստում ես։ Չեն կարա ասեն բարոյական ինչպիսին ա, շատ եմ կասկածում, գիշերվա ժամը 3-ին ա կնեք էլ, չգիտեմ ինչ աշխատում։ Տղին ասեց, լակոտների տար, տնից դուս արի։ Տղինս դժգոհ եմ, աններ ինչով, անարժան տղայա, անարժան։ Պիտի հանեմ, գնաս բարձով մնաս, որ դու նեղվես, իմանաս նեղությունը, ինչա։ Պլան տախորներ է, սելսկում են, գնում են, գալիս են անընդհատ։ Մեր չարությունը, որ ձեր մեջ կմնա, ինչ-որ մի պահի պայթվելու է։ Թե ինչու, դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։